Maestro Lenin, Karaliye Hazır Kolor Meri'ye gelenler olur. Kolor Meri Abad'a olsa bu uti şunterin, Hınçume Vardanyan Ayskoskere, Mah Şimatyal Mahe, Mah Şimatyal Amma uti. Arsa Kaşari Sorenin Sıkıyor Nebura'yı çıkmem, Sonerkin Հրոցյունս նման է այսօրվա եղանակին, երբ մռայլ է, ցուրտ է, բոլոր տաք են քաքել, բայց ինչպես գարնան եղանակները գալիս են մեզ ավետելու, որ կյանք կա, որ արև կա, որ ջերմություն կա, այդպես է մեր կյանքի մեջ ամենածանր, ամենանկճված, ուլացած, ընկրկած վիճակի մեջ, մեր հոգու արև, մեր հույս և մեր աստված գալիս է ասելու, որ հույսըդ մի մար։ Երբ Պողոս Առաքյան խոսում էր իր փորձությունների մասին, հետևյալ միտքն էր մեզ միշտ հիշեցնում, ասելով, որ կյանքում ամեն դժվարությունների հանդիպեցին, ամեն փորձություններ անցավ մեր դրքով, հասանք անգամ մահվան դուռը։ Եվ այդ ժամանակ հասկացան, որ հույսը մեր վրա չպետք է դնենք, այլ իմ սիրելի քույրերի և եղբայրներ, այս 40 օրերը նմանվեցին իսկապես մեծ պահեցողության 40 օրերին։ Ինչպես Քրիստոսի փորձության 40 օրերին Սարավի քաղցի զգացողությունները սկսեցին տանջել, առավել չափով մեզ սկսեցին տանջել 40 օրերը ամեն մի հայի հոգի, 40 օրեր շարունակ մենք միասին պայքարեցինք, մենք միասին ոգեշնչվեցինք, մենք միասին լացեցինք, մենք միասին հպարտացանք։ Ես գալով Սփյուռքից կարող եմ ասել, որ մազը ջամ տարբերություն չէր տալիս Սփյուռքյան կյանքը հայաստանյան կյանքի հետ։ Բոլորս մեկ ենք, մեկ սիրտ ենք դարձել, մեկ կամ, մեկ ոգի կար, մեկ արժեք և զգացողություն կար, այն է թե հայրենիք և մեկ ճանապարհ դեպի հայոց ազգի բնակություն։ Ես միշտ հպարտացել եմ և կհպարտանամ իմ հայ ազգը։ Եթե բաներ կան ձերներ, որ այս կյանքում մենք մեր ամբողջ կյանքի ընթացքում պետք է հպարտանամ և երջանիկ կզգամ, դրանցից մեկը ինձ համար հայ լինել և երկրորդը հայ քրիստոնյա լինել։ Եվ մեր ազգային պատկանելության, եվ մեր տեսակին կարծես թե շատ հարազատ դարձած է, որ մեր արյան պահին մեր հողերը։ Ինչպես որ ծառերը ձրի կարիք են ընդունում, որ ավելի պտղաբեր դառնան, այդպես էլ կարծես մեր հայ ազգը 100 տարի մեկ նորից մենք մեր արյունով նորոգում ենք մի նոր կյանք, մի նոր աշխարհ։ Գիտեմ, ինչպես իմ և բոլորի սրտերը տխրություն ունեն, ցավ ունեն, հայացքներ ունեն դեպի հայոց հողեր, որ կարծես այդքան մոտ, բայց մեկի ժամանակ այդքան մոտ։ Բայց սիրելիներ, մեր կյանքը սա չէ, որ այսքանով վերջացավ, ինչպես որ ասացի ենք խոսքի սկզբին, երբ որ ցուրտ է, ձմեռ է, բայց մենք մեր հույսը պահում ենք գարնան նկատմամբ, ամռան արևն ենք սպասում։ Այդպես է, առանց կեղծումի, առանց ձևականության, առանց պատուսական մտքի,
Մենք մեր հույսը, մեր հավատ ու մեր սերը անսասան պիտի պահենք։ Հավատալով այն արևին, որ պիտի գա, հավատալով այն բարդ օրվա, որ պիտի գա, բարդ մեր ընկած հերոսներին, բարդ մեր եղբայրներին ու քույրերին, բարդ ձեզ, յուրաքանչյուրին, որ իր կյանքը, իր ամեն հնարավորը դրեց հանուն ազգին, հանուն հայրենին։ Ինչպես որ մարմնամարզության մեջ մի օրենք կա, այդպես էլ մեր կյանքի մեջ մի օրենք կա։ Երբ մենք պարտվում ենք, չենք պարտվում նրանից, որ դիմացինը ուժեր են, պարտվում ենք, որովհետև մենք թույլ ենք։ Հետևաբար, եթե մենք ընդունում ենք սա, սկսում ենք ավելի ամրանալ, ավելի զորանալ, ավելի սիրել մեր հայրենիքը, ավելի սիրել մեր եկեղեցին, ավելի սիրել մեր ընտանիքները։ Եվ միասնաբար պետք է սկսենք պայքարել մեր ազգային մտածողությամբ, ունենանք նոր ազգային ծրագիր, որովհետև հայը իր տեսակով իսկապես գանձ է։ Ամեն մեկի մեջ մի լույս կա, մի կյանք կա, մի գանձ կա, որ չունեն մեկ այլ։ Հետևաբար սիրելիներ, թող այսօրվա մեր ցավը, մեր այսօրվա տխրությունը դառնա կամք, հոգի, պայքարի, ստեղծումի, արարումի։ Այս ամենը մեզ աշխարհը և Աստված սովորեցրել է բնության տեսքով, գարնան ծաղիկներով, բնության նոր կյանքով։ Մենք իրավունք չունենք ընկճվելու, մենք իրավունք չունենք թուլանալու։ Մեր ընկած հերոս եղբայրներու հիշատակը մենք է, որ պիտի վառ պահենք, ոչ է լուր արտասվելով, ոչ, այլ լուր պայքարելու, գիշեր ցերեկ աշխատելու, ամեն հնարավոր անելու, ամեն մեկս մեր չափ։ Հիշեք, Աստված մեզանից առավել բան չի պահանջում։ Եվ հիշեցի, երբ դպրոցական տարիներին մեզ սովորեցնում էին հայրենասիրություն, այնտեղ մի հետաքրքիր առարկայական պատմություն կա։ Երբ հավաքում են կենդանիներ, ասում են, որ երկինքը փուլ է գալիս, աշխարհի վերջն է, պետք է փախչեն։ Երբ տեսնում են, որ մի ճնճղուկ պարտվում է գետնին, ոտքերը վեր է բարձրացնում, ասում են, փախչեն, երկինքը փուլ է գալիս, ինչու ես դնգնացել, ասում են, երկինքն է պահում։ Բայց ասում են, ինչպես կարող ես երկինքը պահել այդքան մեծ, որին պատասխան հնչում են, ես իմ բաժին երկինքն եմ պահում։ Հետևաբար սիրելիներ, եթե մենք կարողանանք մեր բաժին երկինքը պահենք, հավատացած եղեք անելպա, որ ունենանք ամենահզոր հայրենիքը, ամենահզոր եկեղեցին, ամենահզոր ընտանիքը։ Ես երբևէ իմ ամբողջ կյանքի ընթացքին, թե Հայաստանի մեջ, թե Սփյուռքի մեջ, որևէ անգամ չեմ ամաչել իմ հայ լինելով, չեմ ամաչել իմ քրիստոնյա լինելով, որովհետև հայը, ուր որ գնացել եմ, եղել է հպարտության, հարգանքի, արժանի ազնվորություն։ Հետևաբար, սիրելիներ, մենք այդ ազգի ներկայացուցիչներն ենք։ Ինչպես որ բնաբանից խոսքից մեջ ասեցի, բարձրանաց խոսքերը հիշատակեցի, հիշեք, որ վարդանները կան ու կլինեն։ Վարդանները եղան 1600 տարի հետո, նորից 1600 տարի էլ կանցնի, էլի հայը պիտի ապրի հողում, և նորից նոր վարդաներ պիտի լինեն, ու նորից պայքարեն, նորից մեր մայրերը այդ վարդաները պիտի ծնեն։ Ես հավատում եմ, և հավատում եմ ձեզ, իմ քույրեր և եղբայրներ, չեմ ուզում տեսնեմ ձեր աչքին արձում, այլ ուզում եմ ձեր աչքերի մեջ տեսնեմ կամ հոգի պայքարի։ Մենք մեկ ենք, մենք միասին։ Հետևաբար հիշեք, միությունն է ամեն կյանքի, ամեն երջանկության աղբյուրը, միությունն է հզորացման աղբյուրը, միությունն է կյանքի ընթացքի առհավաչյան։
իսկ ամիաբանությունը բղծություն է, չարիք է, կործանարար է։ Հետևաբար սիրներ, ուզենամ, որ մենք միասնականության գաղափարի շուրջ, իսկպես որ Աստծո գաղափարն է միասնությունը, այդպես էլ որպես մենք հայաց միասին լինենք, միասին պայքարենք և միասին հաղթենք, նոր հաղթանակներ տոնենք, ինչպես որ մեր ձեռքը հինգը մատ է, բայց երբ որ փակում ենք, բռունցք է դառնում։ Այդպես էլ կուզենամ, որ մենք այս գաղափարով միասնականությամբ, մեկս մյուսի մխիթարելով, մեկս մյուսի արդյունքը սրբելով, մեր նահատակ հերոս եղբայրների հիշատակը վառ պահելով քայլենք առաջ, նորից կրթենք նոր լավ սերունդ, նորից մշակենք մեր հողը, նորից աշխատենք մեր տեղերում, որպեսզի նորից գարուն գա մեր աշխարհին, նոր գարուն, պայծառ գարուն, որի մեջ չկա ցուրտ և ջուր, այլ կա միայն արև և գեղեցկություն։ Խոնարհում ես իմ բոլոր հյուրոս ընկերների, եղբայրների, քաջ սիրտ եղեք, հավատացեք գարնան, հավատացեք պայծառությանը, որ պիտի գա, թող սա էլ լինի մեր ազգի փորձության վերջին կետը, որպես այլևս մեր սերունդը չտեսնի։ Հետևաբար մաղթում եմ ամենքից ոգու ամրություն, ողկունություն, հավատ հաղթանակի, և ինչպես որ ամեն օր մենք շնչում և արտաշնչում ենք, թող մեր ամեն շնչացի, արտաշնչացի հետ հույսը, հավատը, սերը, երբևէ մազաչափ չպակասի մեր կյանքից և մեր ընթացքից։ Թող Աստծո ամենածոր սերը, օրհնությունները լինեն ձեզ հետ, այսօր և հավիտյանը։